Ողջույն հետևորդներ ջան։ Այսօր տեսեք ինչքան շատ մարդկանցով ենք ձեզ ողջույն անում։ Շատ հյուրեր ունենք։ Հյուրերը մայրիկս եկել է հայրիկիս հետ միասին ինձ հյուր։ Մի քանի օր մնալու են, այնպես որ հետևորդներ ջան, մի քանի օր սպասում է վլոգները մայրիկիս հետ։ Նաև ունենք ուրիշ հյուր, Անինա, եկել է, որ դուք եք։ Հա, Սիκτիվկարից։ Եկել է մեզ հյուր իրա երեխաների հետ միասին, երեխաները այն կողմում խաղում են, մեր Սվետլանայի խաղալիքներն ա տեսել, պուճուրը ուրախ-ուրախ խաղում է մեր Սվետլանայի աչքից ու Կարուշի աչքից հեռու։ Այս ալսի։ Հիմա նայ, էսա Կարուշը նայում է, բա։ Ու տենց սուրճ ենք խմում։ Ուրեմն չեն սպասել ինձ, որ ես աշխատանքից գամ, մենակ սուրճ են նստել խմել խնամիներով։ Ինձ էլ սուրճ չեն սպասել, ոչինչ, ես ու Անին իրար հետ կխմենք, թող Մենք կնայենք, մենք շատ ենք խմել։ Հա։ Ինչ կա, չկա, ոնց անցավ օրը, մինչև եկա։ Նորմալ է։ Նորմալ։ Այո։ Հյուր ընդունել ենք։ Հյուր ենք ընդունել, Հա, զրուցել ենք, Մալադեց։ Եկել ենք Քոլավաշի գետը։ Բան չի չմնացիր կետում մինչև վերջ այդ շոգին տեն, այ մի հատ է ջրի տակից լավաշ անեիր։ Պապդ հիվանդ է։ Ասում է, կոկորդս ցավում է, կոնի մեղր եմ տվել, խմե, քնե։ Լավ չի, հիվանդ է։ Հետևորդներ ջան, ասում եք, մայրիկից ճանաչում ենք, մայրիկից շատ ենք սիրում, անդադ տեսել ենք, ասեմ, մայրիկս էլ ա ուզում էջ բացի, գյուղական կյանքը ներկայացնի, թե ինչպես է անցնում կյանքը գյուղում առավոտից մինչև իրիկուն, ինչեր են անում, ոնց են նախապատրաստում ձմռանը, ինչ բերք ու բարիք ունեն, ամեն ինչը ներկայացնելու է ձեզ, շատ հետաքրքիր է, մանավանդ գյուղի կյանքը, ես շատ եմ սիրում գյուղի կյանքը, երևի մեծամասնությունն է կսիրի, այնպես որ, երբ որ մայրիկս էջն արդեն ունենա, ես ձեզ կհայտնեմ ինչպես միանաք։ Չէ՞, Շուշանիկ ջան։ Տեսնենք, Ասում եմ։ տեսնենք։ Հա։ Տեսնենք, Աստծուց առաջ չեն գնանք, տեսնենք։ Մայրիկը շատ հետաքրքիր բաներ ա փակում, ասեմ իմիջիայլոց, շատ հետաքրքիր զակատներ ա անում, որ մասնակցեք ու տեսնեք, հաստատ լավ-լավ բաներ կպատրաստեք։ Գոհարը իր մամային ա գցել, ամեն ինչ կարող է պատրաստել։ Հա։ Ամեն ինչ ձեռից գալիս է։ Հա, դու էլ ես էլի տորթեր ես սիրում սարքում, պարպերով տորթեր, բան, Պարպերով, հա, հա, պարպերով տորթեր անում։ Հա, ես իրան հիշեցի, ասից մեկ եկել եք, հա։ Հա, հա, ստեղ էլ անի, շատ ա մնացել, մեր տանն էլ ա մնացել։ Նազելի բանը ուզեց, ասի, Նազելի, Նազելի, Հա, աղջիկն եկավ, Անի Այս է մեր Անի փոքր աղջիկն ա, մեր Անին ունի երեք հատ աղջիկ երեխա։ Էս պուճուրն ա։ Մեր Նունե Մոքորին կիմանաք, ես միշտ ներկայացնում եմ մեր Նունե Մոքորին, եթե կհիշեք Արսինեի վերջի զանգին, Նունե Մոքորը լավ բարեմաղթանքներ էր, այո, ասում, այ իրա աղջիկն ա Անին, ուղղակի այսօր Նունե Մոքորը մեր աշխատանքի ա, աշխատում ա պանդրի զավոդում, չի կարողացել գալ, թե չէ մի օր գա, անպայման նորից նկարահանելու եմ։ Կմիանաք, ճիշտ է։ Ճիշտ է։ Այդպես։ Ինչ ենք այսօր պատրաստելու ուտելու։ Չգիտեմ։ Շուշանիկ ջան, գիտես ինչ եմ մտածել, որ դու պատրաստես, հետևորդներն էլ են շատ սպասում, որ դու տենանք ինչ, ասա։ Համեղ բան Ես ինչ եմ պատրաստել։ մտածել։ Մտածել եմ, որ դու այսօր պատրաստես հարիսա։ Հարիսա։ Հա։ Հարիսա, հա դու լավ ես պատրաստում։ Հարիսա պատրաստես, մենք էլ ուտենք։ Չէ, ես այսօր եկել եմ հյուր։ Հանգստանալու մի քանի Չէ, դու կապ չունի հյուրը, ոչինչ։ Հիմա մի հատ հարիսա կպատրաստենք, համ հետևորդները, ուզում ինձ աշխատանք։ համ հետևորդները կտենան, թե դու ինչ լավ հարիսա ես պատրաստում, համ էլ մենք իսկ կօգտվենք քո հարիսան կուտենք։ Ինչ է պետք հարիսան պատրաստելու համար, որ գնենք։ Ապրես։ Զավար ունենք տանը։ Սպիտակ ձավար։ Սպիտակ ձավար ենք առնելու, մեկ էլ մամ, բդող ինչով ա լավ ելնում ավելի։ Բդող։ Դե հավ։ Հավը չէ, հավի մանրերը շատ ա։ Բուդ, Հա, հա։ հա։ Ու բուդ։ Պետք է հանես այդ մանրերը, թևի մանրն ա, մյուսի մանրն ա։ Հա։ Դե Դե մենք մի հատ բուդը։ էփի թողինք, հա, լավ կեփի։ Ինչ անենք, բուդ թե հավ, ինչ որ է, տեսեք։ Որը Երկուսն է կա, երկուսն է կա, հավ էլ ունենք, կարամասը, Հավի թևերը մյուսը կարաս հանել։ Հանենք, սիրուն, հա, դե որոշվեց, հետևորդներ ջան, պատրաստում ենք հարիսա, սպիտակ ձավարով և հավով, պատրաստելու է իմ մայրիկը, Շուշանիկը։ Ընտրյալ հատ են ոնց է իրեն վիդեոյում ասում, ընտրյալ հատի քամի գախնիկ Շուշանիկ։ Այ հիմա Շուշանիկ, հա։ Այ հիմա Շուշանիկը փորձելու։ կպատրաստի, ես սուրճս խմեմ, վերջացնեմ, հետևորդներ ջան, գնենք համապատասխան պարագաները և սկսենք պատրաստել։ Կմիանանք արդեն ձեզ հետ պատրաստելուց։ Ահա, մայրիկ ջան, Ահա, սպիտակ ձավարը բերել ենք։ դա է կաթսան։ Այո։ Հիմա լցնում ենք ջուրը։ Ջուրը։ Տեսնեմ ոնց է պատրաստում, որ ես էլ անեմ։ Հլա, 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 Սկզբից ջուրն ես լցնում, Ջուրը եռա։ լցնում ենք, հացը չի եռա էլ կլցնենք։ Հա։ Սա ջուրը լցի։ Քիչ, ինչքան ջուր ես անում։ Որև ջուր չավելացնենք։ Ջուրը լեդի առնելու, ջուր չենք ավելացնելու։ Հա։ Молодец։ Վերցրել ենք անուշ լինի ձավարը, սպիտակ ձավարը։ Փորձենք տեսնենք ինչ տեսակի ձավար է։ Մամ, դու միշտ արել, անուշ լինիով արել ես հեչ։ Չի, ուղղակի ձավարը, հիմա որը լինի, Հա, կամ դե ֆիրմաներ, որ շուտ է փողա, Հա։ կենդանի, կամ որ ֆիրմաներ, որ շուտ է փողա, կամ որ ուշ է եփում, դրա համար եմ ասում։ Դեր ես միացնեմ, Միացրու։ ստեղ դնեմ։ Ահ, բան չես մտցնում ջրի Չէ, մեջ։ ոչ մի բան։ Այդ ոնց որ լավ մաքուր է։ Ինձ էլ ասեց, որ մաքուր է, Բայց բացենք, ամենայն դեպս մի հատ հեսա կնայենք։ դե բացենք, ինչ որ բացում։ Դե, այդպես քաշենք կբացվի։ Ինչքան ենք անելու։ Նայենք, էլի մոտավորապես։ Բայց շատ լավ է։ Էլ չի։ Մաքուր, հա։ Հա։ Վերցրու, նայենք։ Մի հատ ձավարը, ինչքան էլ որ մաքուր է լինում, ամենայն Նայ դեպս կա, մի հատ, նայ։ հա, տես մեջերը կա։ Ամենայն դեպս պետք է մաքրվի։ Առանց մաքրելու չի լինի։ Տեսնենք մենակ շուտ է, փող կլինի, թե չէ։ Տես կա։ Դե կան Լցնենք մեջերը, ծովիկը ամենայն դեպս։ էփի, Հա, նոր կավելացնենք հավի բայց հավի բուդը հետը չի եփում։ հետը կեփի։ Ուղղակի մի հատ պետք է եռացնենք, ջուրը թափենք, Հա, մի հատ եռա։ հա։ Նոր ավելացնենք, որ հավ չտա վատան։ Ի՞նչն ենք եռացնում թափով։ Բուդը։ Բուդը։ Հա։ Հա, առանձին եռացնենք և թափենք։ Անպայման պետք է առանձին Հա։ եռացնենք։ Այդպես։ Ես ձախ ձեռով չեմ կարող գործ անել։ Ձախ ձեռով քաշում եմ, էն մի կողմն ա գնում։ Ոչինչ։ Մի քիչ է կարող, բայց Հետևորդներ ջան, ինչ կլինի, ուզում եմ ցուցադրել, թե մենք ինչպես ենք տերևը պատրաստել, որ դնենք սառցե խցիկ։ Տեսեք, այ այսպես իրար վրա դարձած, որ քիչ-քիչ լինի, ասենք թե ուզենաս քիչ անելու, հանես մի հատը, ինչքան պետք է, ասենք թե կարաս ռեզինով ենք արել, նայեք, ցույց եմ տալ, ինչքան ա։ 30։ Հիմա Հա, սրա մեջ հա, երեք 30 հատ ա, այսինքն 30 հատ։ ամեն հատը արել են 10, նայեք, 10, 10։ Եթե ասենք թե քիչ ես ուզում անես մի քանի հատ, ապա ռեզինը վրայից հանում ես ու 10 հատիկը վերցնում ես, ինքը առանձնանում ա, այսպես կողքի թեքած, դրել ենք սովորական ջրի մեջ, եռացել ա ու հանել ենք։ Պարտադիր եռացած դրեք սառցե խցիկ, որովհետև եթե եռացած չի լինում, այս տերևները սկսում են փշրվել և թափվել։ Ու Իսկ գույնը եթե մուգ ա լինում։ մուգ ա լինում։ Իսկ տեսեք ինչքան լավ սիրուն գույն ունի։ Իսկ եթե չի լինում, այս տերևները սկսում ա փշրվել, թափել, դրա համար էլ այսպես արեք։ Շատ հաջող է։ Ձավարը ավելացրիր։ Ձավարը եռա, հետո կավելացնենք միսը։ Տեսնենք, թե ինչ տեսակի հարիսա ենք ուտելու։ Ես հարիսան շատ պինդ չեմ անում։ Հարիսան, է բանը պիտի մեջ միսը։ Մարդկա շատ ա պինդ անում, մենք պինդ չենք անում, էս որ սովորական ուտի։ Ինչ ելնի։ Մարդկա շատ ա պինդ անում, Չէ, ասենք մի փոքր, քիչ, հա։ ես չեմ սիրում այդ ձև։ Հա։ Մի քիչ ջրալի։ Ջրալի հա։ լինի, որ լցնես, սիրուն ուտես։ Այո։ Որ ծփել, ես իմ փոքր ափսեի մեջ լցնել ուտես, ես չեմ սիրում, պետք է լինի նորմալ, Հա։ որ կարողանաս։ Մի հատ շերեփը որ վերցնենք, Ինչ շերեփ ես ուզում։ մի հատ Հա, խառնենք, խառնի դրանով։ մի հատ խառնում ենք ու սկսի եռալ։ Փակենք, թող մնա եռա։ Հա, թող եփվի։ Թող եփվի, մինչև միսը դնենք մի հատ եփվի, ջուրը թափենք։ Հա, դե հեսա, թող մի քիչ եռա, միսը կդնենք արդեն եփվելու։ Հա, մամ, է լավ արդեն։ Հա։ Ինչ ենք անում բա։ Գուդը եռացել ա, Հա։ որ մի քիչ հոտը դուրս գա։ Հա, Հիմա ջուրը թափում ենք։ ջուրը թափում ենք։ Այսինքն մի հատ պարտադիր գուդը եռացնում ենք։ Բոլոր ճաշերին Հա։ մի ձևի անում ենք, որ իր հոտը անցնի։ Ու սառը ջուրը բացենք վրեն։ Դե սպասի սառը, դե հա, սառը։ Սառը ջուրը բացում ենք վրեն։ Հա։ Սառը Կաշիները հեռացնում ենք։ կաշին հանում ենք։ Հա, որովհետև ոչ մեկը չի սիրում կաշիով։ Կաշին հանում ենք։ Այո, այո, կաշին հանում Են անմիասին տա, Հա, դիր ստեղ։ Նենց արա, երև տաշ։ Մաքուր հանեցինք, Մաքուր հանեց։ կաշին հանեցինք։ Մենք էլ բդիկները ավելի քիչ ոսկոր լինի մեջը, ավելի հեշտ է, եթե Հա։ բդիկներով է լինի, շատ լավ է լինի։ Լավ է, դի կաշին կարևորը հանվում է վրայից։ Կաշին պարտադիր հանում ենք մենք, չենք սիրում։ Մարդը երևի սիրում է, բայց ես չեմ սիրում։ Հիմա ձավարի հետ պետք է լցնենք Ձավարը էդի։ արդեն եփում է։ Հա։ Հետո կլցնենք ձավարի հետ։ Всё? Հա։ Հիմա Ավելացնենք։ Իշկոնես։ Ավելացնենք եփող ձավարի վրա։ Այս մի հատ մեծ է։ Ահա։ Ու բարձրացուր թող մի հատ լավ Եռա։ եփի, հա։ Հակենք կրիշկը։ Եվ մի քիչ գազի տակը Հա, հետո ուժեղացնենք։ կամացացնենք։ Հիմա բարձրացուր թող մի հատ լավ եփ գա։ Հա։ Պետք է չխառնենք։ Ինչի՞։ Եթե խառնենք, ուրեմն պետք է 5 վայրից խառնենք։ Նստված կտա։ Իսկ եթե չենք խառնում, այսինքն չի կպնում տակը։ Չէ, երբ խառնեցիր, կկպնի։ Չխառնենք։ Հիմա կարաս այդ պահին, քանի Հա։ չի եռացել, մի հատ խառնի։ Մի քանի չի եռացել, այսինքն մենք կարանք մի հատ խառնենք, Հա։ բայց երբ որ եռում է, էլ չենք խառնում, որպեսզի տակը չկպնի, հա? Ոնց հասկացա։ Ահա։ Всё, հիմա մի հատ խառնեցինք։ Всё, թող մնա լավ Վերջ։ եփվի, հա։ Թող մնա եփվի, տեսնենք։ Այսինքն, հետևորդներ ջան, ինչ է ասում մայրիկս, ասում է, որ եթե ուզում եք, որ ձավարը չկպնի ամանի տակը, ապա չենք խառնում, մինչև եռալն ենք մի հատ խառնում, իսկ երբ որ սկսում է եռալ, էլ այլևս չենք խառնում, որպեսզի Չկպնի։ Որ թանձրանում է, կպչող բան առաջանում, չէ՞, Հա, ջուրը։ հա։ Եթե խառնեցիր, կպնելու է, պիտի աշխատես չխառնել։ Ինչքան է եփվելու։ Որ ոսկրահամ լինի, եփվի, նոր կավելացնենք աղ, յուղ, Կարագ։ Կարագ, յուղ։ Կարագ կդնենք, հա։ Կարագ, յուղ։ Կարագ։ Դե հենց սկսի արդեն լավ եռալ եւ ավելացնելու լինենք կարագը եւ մնացած մյուս բաղադրիչները, ապա անպայման կմիանամ եւ կցուցադրեմ, թե ինչպես է ընթանում հարիսայի պատրաստման պրոցեսը։ Ես արդեն սովածացա, սիրտս հարիսա է ուզում, անհամբեր սպասում եմ երբ ա լինելու, որ ուտեմ, ամուսինս այնտեղից փնթփնթում է, բայց ասեմ հետևորդներ ջան, առանց ուտել, ասել ա, որ ես հարիսա չեմ ուտում, բացարձակ չեմ ուտում, չի կերել, բայց ասում ա չեմ սիրում, չեմ ուտում, մի տեղ տեղ են հրավիրում, գնում ա հարիսա ա լինում ու մենակ ուտելիքը հարիսա ա լինում, ինչ պիտի անի, ասում ա լավ, ինչ անեմ, ինչ անեմ, ու ինքը սևը պղպեղ շատ ա սիրում։ Ասում ա, ասի կանի լավ է, սև պղպեղը լիքը լցեմ վրեն ուտեմ, գոնե համը չեմ զգա։ Լցնում ա սև պղպեղը վրեն ուտում ու շատ հավանում, ասում ա, ես խի չէի կերել հարիսա այսքան ժամանակ, նենց որ ես զարմանում եմ այն մարդկանց վրա, ովքեր չեն ուտում եւ ասում են չենք սիրում։ Չեն ուտում, ընդհանրապես մի բանը չեն ուտում, ասում են չենք ուտում։ Կարելի է փորձել։ Այնպես որ այսօր փորձելու է ամուսինս, տեսնենք ինչ գնահատական կտա, սև պերեցով կուտի, թե նենց։ Մամ, արի ոնց որ արդեն պատրաստ է, օ, անուշ հոտն էլ ընկել ա։ Լցրել ենք ու չենք խառնել։ Հիմա կարող եք տեսնել։ Մոտեցուր, թող տեսնեն։ Էսա, ցուցադրեմ։ Ընդհանրապես չի կպե, նայեք, ոչ մի հատիկ։ Եթե սկսիր խառնել, ուրեմն պիտի խառնես։ Օ, ես դա չգիտեի, օրինակ, որ եթե չես խառնում, տակը չի կպնում։ Եթե խառնիր, ուրեմն պիտի անդադ Հիմա ինչ խառնես։ ենք անելու, բա։ Հիմա պետք է միսը հանենք, պոկենք, առանձնացնենք։ Առանձնացն, հան հիմա պիտի հանես Հովանա, չէ՞։ Հա, հանենք։ Հա, դե հանի թող Հովանա, հա, միսը։ Աման տուր, հանենք։ Ալ, սրա մեջ հանենք, դնենք թող Հովանա։ Ինչով հանենք, Գոհար։ Ինչով հանենք։ Ինչով հանենք։ Ինչով հանես, հեն։ Բան, բռնիչ։ Չէ, սպաս, էդի բան չի, այս։ Էս։ Այս հա։ Հանի, սիրուն։ Այստեղ այս նկարը հանվում է։ Մի րոպե, մի հատ նենց հանեմ, որ հետևորդները պարզ տեսնեն։ Տեսեք, մեջից հանում ենք։ Արդեն տեսեք, այն ձևայփ է, որ ոսկորներից առանձնանում է։ Չկա, թե կա։ Նայ։ Կա։ Ոսկորն է մնացել։ Всё, էլի այդքանն է։ Տեսեք, ինչ կարգի է եփվել, որ ոսկորները առանձնացել է։ Հիմա պատառաքաղով։ Հիմա հեսա դնենք մի քիչ հովանա եւ պատառաքաղով պոկենք ու լցնենք մեջը, չէ՞։ Հա։ Տակ-տակ անենք, չթողենք հովանա։ Էս նայ։ Այո, այսպես պոկի, սիրուն։ Պոկած լցրեց հապսեի մեջ ուզում ես։ Պոկի, պոկած մեր լցրու հապսեի մեջ, կլցնենք մեջը։ Ակնոցները աչքերից չի լավ չի կարող տեսնել։ Ակնոցները դիր արի։ Արի գործը շարունակի։ Արի։ Մոռացել ես, որ ես խոհարար եմ եղել։ Ահա։ Մտցել եմ օգնական։ Ես օգնական չեմ։ Հիմա ես խոհարարն եմ, դու օգնական։ Հա։ Ան, դու արա։ Վարպետորեն արա։ Ոնց որ Ինչ վարպետորեն։ Տակը։ Հա, Հա, մի ափսե լցրել ենք, էս էլ երկրորդ ափսեն ա լցնում ենք։ Սրանք ոսկորներն են։ Այ չէ։ Պիտի այստեղ էլ եփի։ Ինչքան պիտի եփի դե։ Արդեն ոնց որ էլի պիտի դա, Այո, հələ տենամ։ Աղը պիտի լցնենք։ Այստեղ մսերի, հա։ Ա, կհամ, դա չորեն, հա։ Աղը ավելացրու։ Աղ։ Հա, այստեղ էին հանի։ Մսի բանն է։ Հա։ Աղ, ինչքան ես ավելացնելու։ Ա, դուք քցի աղը, հա։ Այսքանը կգցվի, ինձ թվում է։ Հա։ Ինձ թվում է այսքանը չէ։ Հա։ Գցի։ Իսկ եթե սկսենք խառնել, ուզում եմ կպնի։ Դե անդադ խառնենք։ Հա։ Մի քիչ կարաս կամացացրու։ Տակը կամացացնենք, կամաց, հա, բայց դե հեսա կկամացացնեմ։ Էլիքա խառնեցի, ուրեմն պիտի անդադ խառնեցի։ Հա։ Տակը մի քիչ հեսա կամացացնեմ, այնտեղ տակն։ Հեսա տակ։ Կամաց ա լավ։ Տակը լավ կամաց ա։ Մի քիչ է կարելի ավելացնել։ Մի քիչ է դելի։ Կարագ է տանում, մի քիչ դի, մի քիչ։ Կարագ։ Հետո մնացած ըստ իրանց ճաշակի աղը կավելացնենք։ Դե։ Ահա։ Հա։ Դնենք էս կես բաժկա կարագը։ Հա, դի։ Հա։ Համով լինի, հա։ Ավելացրեցինք կարագ։ Հիմա աղը Իսկ սև բերեցը մամ հետո, չէ՞։ Սև բերեցը մենք չենք լցնում, չէ։ Ուտելուց, չէ՞։ Հա։ Աղը հեսա դնեմ այդտեղ։ Նա ստիպված պետք է խառնել։ Խառնես։ Խառնել ենք։ Մի հատ խառնեցիր ու վсё։ Էս էլ կուտի մեր շունիկը, ոսկորներն էլ տանեմ շունիկին։ Կատուին է։ Կատուներին էլ, հա, կատուները ձագ են բերել, մեղք են։ Այստեղ Արա ցույց տա։ Վայ չուտողին։ Վայ չուտողին, չէ՞, հեսա մոտիկից ցույց տամ, հետևորդներս տեսնեն, թե ինչ հիանալի հարիսա ունենք արտակարգ, տեսեք, կարագը հալվում ա, տեղը տեղին։ Եթե խառնել ենք, ուրեմն պետք է խառնենք։ Հա, դե չենք կարա, չխառնենք, որովհետև միսը լցրեցինք, պիտի խառնենք, է։ Մինչև էդ չենք խառնում դե։ Վերջ, համեցեք հարիսա ուտելու։ Այո։ Այ այս տեսակի է մայրիկիս պատրաստած հարիսան, որը միշտ փոքրուց մենք օգտվել ենք, կերել ենք ու շատ, շատ ես սիրում եմ։ Հարապես մայրիկիս պատրաստած ամեն ինչն է սիրում եմ և ուտում եմ։ Հարիսան էլ մեծ սիրով կուտեմ։ Եթե ովքեր այս տեսակի չեն պատրաստում հարիսան, կարող են գրել մեկնաբանություններում, կարող է ավելի հետաքրքիր, ինչ-որ ավելի լավ բան լինի, փորձենք այդ տեսակի կամ ինչ-որ ավելացնելու բաներ լինի, կամ ում որ դուր եկավ, կարող է պատրաստել այդ նույն բաղադրատոմսով և կտեսնեք, թե ինչ հաջող և ստացված հարիսա եք ունենալու։ Ահա, միս առանձին են եփում լցնում, ձավարն առանձին, նոր միացնում են, համով չի Համով չի լինում, չէ՞։ Պետք է միասին։ Ես դա շուտ փոքրուց էլ գիտեմ, որ միսն ու ձավարը պետք է եփվի միասին։ Դա պարտադիր, դա համի երևի ամենակարևոր գաղտնիքն է, որ պետք է միսն ու ձավարը եփվի միասին։ Պարտադիր դա, ես այդ ձև եմ տեսել։ Չգիտեմ, մարդիկ կան, որ եփում են միսն առանձին, ձավարն առանձին, հետո միացնում են իրար, բայց հավատացեք, համայինը կորում է, ձավարինը իրա տեղն է կորում, մսինը իրա տեղը, ինչքան է խառնում ես, համայինը ըստ իմ կարծիքի այսպես չի լինում, ոնց որ այն ժամանակ։ Մարդը շատ պինդ անում, Պինդ, հա։ Միսը մեջը Դե դա մանրացնում, շիլայի նման բան ոնց է որ մազ սարքում։ դառնա։ Շիլայի նման բան է սարքվում, էլի, հիսա իսկական հարիսան է հետևորդների ջան։ Ձև է։ Պարտեզում էլ է ձև է գրել։ Մանկապարտեզում։ Մանկապարտեզում երեխաների համար հարիսա է եփում, այսքան երկար պրոցես է անում։ Առավոտից էլ պատրաստում են երեխեքի համար։ Նա Քիչ ես կերե պարտեզում։ Չէ, շատ։ Մի 8 տարի աշխատել եմ պարտեզում խոհարար։ Նա այդքանը հետևորդներ ջան մեր հարիսայից, հույսով եմ դուր եկավ, ուտելու ընթացքում էլ երբ որ լցնենք արդեն, այդ ժամանակ էլ ցույց կտամ, թե իրականում արդեն սառած, պատրաստի վիճակում ինչ տեսք ունի։ Ապա տեսեք, թե ինչ լավ հարիսա ունենք յուղը երեսին։ Համով ընտիր։ Այսպես վայելում ենք հարիսան մեր։ Այսպես ուտողներին բարի ախորժակ, ձեզ էլ պատրաստեք և միացեք, ձեզ էլ նույնպես բարի ախորժակ։